Հայաստանի ազգային փոքրամասնությունների 9 համայնքի ներկայացուցիչներ պահանջում են ազգային փոքրամասնությունների մասին օրենքի նախագծում ամրագրել վարչապետին առընթեր ազգային փոքրամասնությունների համակարգող խորհրդի ստեղծումը։ Նրանք բաց նամակով դիմել են ազգային ժողովի նախագահին եւ արտարադատության նախարարին։ Նրանց կարծիքով նոր օրինագծով նվազեցվում է համակարգող մարմնի կարգավիճակը, քանի որ ազգային փոքրամասնությունների հարցով կզբաղվի միայն հանրային խորհրդի հանձնաժողովը։ Այդ ստատուսը դա ոչինչ է, զրո է։ Ինչքան ցածր կառույց, այդքան ավելի դժվար են հասկանում խնդիրը։ Իսկ հիմա եթե մենք զրկվենք այդ մեխանիզմից, հետևաբար մենք ընդհանրապես ոչ մի հարց չենք կարող լուծել։ Ոչ բոլոր համայնքների ներկայացուցիչներն են այսօր ընդունել հանրային խորհրդում արդարադատության փոխնախարար Վիգեն Խաչատրյանի հետ օրինագծի շուրջ քննարկման մասնակցության հրավերը։ Վիգեն Քոչարանը հանդիպել է մեր հետ համակարգող խորհրդում։ Ինքը մեզ ներկայացրեց, մենք մեր դժգոհություն առարկությունները իրեն ներկայացնում էինք, սակայն իր դիրքորոշումը տենց էր, որ ես իրավաբան եմ, դուք կարդացել եք, չեք հասկացել, ես հիմա ձեզ կբացատրեմ։ Միտքը ո՞րն էր։ Եթե արդեն քննարկել ենք, արդեն դիրքորոշումը գիտենք։ Համակարգող խորհրդի կարգավիճակի մասին ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների մտահոգությունների մասին առանձին նամակներով ծանոթվել են խորհրդարանի բոլոր պատգամավորները։ Եվ եթե իրենց բողոքը լուծում չստանա, նրանք պատրաստ են դիմելու միջազգային կառույցներին։ Առանց մեր կարծիքը հարցնելու մեր համար լավ կլինի թե չլինի, ո՞նց կարամ որոշեն, ասենք թե հայ ազգի անձը, որ ինքը երբեք չի եղել այլ ազգ Հայաստանում։ Գոնե կհասնենք դրան, որ մեր անունից չխոսեն։ Մենք Վիգեն Քոչարյանն ասացինք, երևի թե վերադառնում ենք 90 թվականները, երբ որ մենք առանձին ամեն մեկս մեր ձայնը բարձրացնում ենք, հասցնում ենք տարբեր միջազգային կառույցներ, որ ինչ որ երևի շնորհակալ ենք պարոն Քոչարյանին, որ ինքը ստեղծեց մարմին, որ հնարավորություն տվեց մեզ ինչ որ հարցեր լուծելու եւ կայանալու։ Եվ հիմա դա ոչնչացնել չեմ պատկերացնում։ Նշենք, որ համակարգող խորհուրդը ստեղծվել է 2000 թվականի հունիսի 15-ին Հայաստանի Հանրապետության նախագահի կարգադրությամբ։ Դրա նպատակն է ապահովել Հայաստանի Հանրապետության ազգային փոքրամասնությունների պաշտպանվածությունը, ինչպես նաև ակտիվացնել նրանց միջհամայնքային հարաբերությունները։ Խորհուրդը պետք է ավելի արդյունավետ դարձներ նաև պետական հոգացությունը։ Նոր օրինագծով համակարգող խորհուրդը վերացվելու է։